Էրդողանը Փաշինյանի հետ բանակցությունների մասին Մենք ունենք համագործակցության հնարավորություն, որը մենք անվանեցինք հինգի կամ վեցի պլատֆորմ։ Սրանով պայմանավորված ներկայումս մենք դրական ազդակներ ենք են ստացել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանից։ Սրա հետ մեկտեղ մենք ողորմքայլեր կձեռնարկենք այս հարցի հետ կապված։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը։ Մենք հնարավորություն ենք ստացել Զարգացնել ռեգիոնում խաղաղության հաստատման հարցը, միջև մի լավ կետի, այն ներառված է հարցերի օրակարգի մեջ, որը ես քննարկելու եմ Վլադիմիր Պուտինի հետ։ Այս ամսվա վերջին սրանով ռուս-թուրքական հարաբերությունները նոր հզոր ազդակ կստանան, ասել է Ռեջեփ Թայպերդողանը։ Ինչ համոռացել եք, որ 18 տարեկան Զորակոչիկին Զուխարան Մաքրալայք տալիս ու հիմա ասում եք խաղաղ է Հայկ Անանյանը այքանանյանը գրում է ինչքան ասում եմ չխոսեմ կը ղշղշան կանցնեն չի լինում դե հիմա լսեք իմ կարծիքը ձեր բոլորի մասին ի՞նչ եմ մոռացել որ 18 տարեկան զորակոչիկին նվաստացնում եք զուքարան մակրելեիք տալիս հացի ժամին լափեիք տալիս ուտելիքի տեղը մօրեխնել մեջը որ զզվեն չուտեն, ինչի՞ չուտեն, բավոր ուտեն։ Կոմանդիրի խոզերը սոված կմնայինե։ Մոռացել եք որ ուսանողը հստա գիտե թե գյուղ ինստիտուտում եւ ፖլιτεխնիկում քննությունը ինչ արժեր, ստուգարկը ինչ արժեր։ Դուք 20 տարում մի քանի հոգու թողեցիք առած mass-ագիտության եւ առանց շանս հացի կոպեկ աշխատելու, մի քանի երեխա նվաստացրեցիք կաֆեներում եւ ռեստորաններում։ Հիմա եկել եք ասում եք մեր ժամանակ զատո խաղաղ էր։ Ինչ ներ խաղաղ, 18 տարեկան զինվորը գαλλից գյուղից գիրկա ու լոմեր տանում, որ խր դիր ասել էր չփորեք կմորթեմ ու կմորթեր Իսկ բանալի լոմն ու կիրկան ցախել եիք կերել եք չեք հիշում արա որ տամոժնում փող եք լափում առանց մաքսազերծման ապրանքիք բաց թողնում այդ ժամանակ չեք متածում որ բանակի զենքի փողից եք լափում որ փող եք վերցնում որ պագոնին աստեղ ավելացնում չեք متածում որ զինված պագոնով պրոֆեսիոնալ զինվորական չեք կարող դառնալ Բամեզ ասում եք ոչինչ դուք vat ապրեք մի քիչ որ բանակը հզորացնենք բա ուրա ձեր հզորացած բանակը Նիկոլն եկավ 3 տարում ձեր պրոֆեսիոնալ բանակը քան դեց ինչքան գրես կգրվի ախեր ձեր vat-ի նա փողով է, ծարայությունը փողով է, իրավունքը փողով է, ընտրությունները փողով են։ Դուք ել ինչքան պետական պիտանի շենք ու ունեսված կար, ծախում հարստանում եիկ։ Հիմա եկել ասում եք Նիկոլ Անդրողը զոմբի է։ Մի հատ է լուրժ դեմքով երկիրը արհավիրքից փրկելու մասինը խոսում։ Մեր երկիրը արհավիրքը դուք եք, դուք, ոչ չի եկեք։ Տարածից ինչ մնացել է՝ յետ բերեք տվեք պետությանը ու վեր կացեք Ռադնեդ քաշեք այս երկրից։ Իսկ ինչ վերաբերում է, ես կանը իմանալով ձեր համար փող բաժանողներին Էթքողը վերցնող ու ձեզ ընտրողներին ես մի բան կասեմ մենակ դուք մի փոր կուշտացի համար երկրի ապագացախող եք դուք նոր ծնված երեխու ապագացախող եք ես համոզված եմ որ դուք մի փոր հացի համար սեփական մորնալ գծախ եք բհկ եք հհկ եք դաշնակ եք ինչ եք հերիք հեղավես ազգը վախի մեջ պահեք եւ քողարկված հայհոյանքներ տակ ու անից եք ձեզ չընտրողներին ձեր միջից մի 20-ի տների պարիսպների տեղը որ սահմանում պարիսպ կառուցեք հիմա ամբողջ երկայնքով պարիսպապատ սահման կունենանք Հետգրություն։ Միայն Սմյուրնիայի հարստության 90%-ը պատկանում էր հայերին, այդ viðթխարի հարստության ընդհանուրը 10%-ը բավական էր։ Հայերի նկատմամբ աշխարի խղճմտանկը հերեաբար կաշառելու։ Մինչև ցեղասպանությունը Թուրքիայի բանկերի 99%-ը հայերի կառավարման տակ է եղել։ Մեսա հարուստ հայը այդպես է չեղփայրացավ մտավորական հային։ Մտավորական հայը այդպես էլ մահացած նահատակված հերոսից բացի կենթանի հերոսի հետ չի եղփայրացավ։ Գարեգին Նժդե Հետգրություն 2 Գարեգին ներդահեկցիտում մොරանալով որ ներդեհի նզովքի հասցյատերը հենց դուք եք այ անամոթներ Իշխան Զաքարյանը կարող է լեկել Պատիվ ունեմ խմբակցությունը Ազգային ժողովի Պատիվ ունեմ խմբակցության падգամավոր Տիգրան Աբราհամյանն այսօր հրաարական է TV-ի հյուրներ Նրա հետ զրուցել ենք ինչպես Գորիս Կապան մայրուղում ստեղծված իրավիճակի թեմայով այնպես էլ ներքաղաքական հարցերի շուրջ այդ թվում այն լուրերը որ հնարավոր է իրենց խմբակցությունը ճակերտա մասնավորապես խոսքը մամուլում հայտնված այն տեղեկությունների մասին է որ պատի ունեմ խմբակցության падգամավոր Իշխան Զաքարյանը սերտ շփումների մեջ է ԿՊ-ից ընտրված олиգարխ падգամավոր Խաչատուր Սուքիասյանի հետ նրանց հաջախ են տեսնում միասին ռեստորաններում ընտրելիս եւ խոսում են որ նրա մի ոդկին արդեն խմբակցությունից դուրս է Ոստի հարցրինք Տիգրան Աբราհամյանին խոսել այս ընթացքում նրա հետ այս հարցով, կար իսկ որ դուրս կգա ֆրակցիայից։ Իր հետ այս թեմայով չեմ խոսել, մեկ բան կարող եմ ասել, ինչպես իր այն պես էլ ընդդիմության տարբեր ներկայացուցիչների հետ կապված նմանատիպ հ Preparակումներ եղել են։ Հիմնական բարձրաբանը եղել է այն որ եղել են ժամանակից եկող որոշակի հարաբերություններ, որոնք չեն կարող ոչև վերջս առացվել։ Քաղաքական հարթությունում բնականաբար սալերիվ այլ իրականություն է զուտ մարդկային հարաբերություններում լրիվ այլ հարթություն է, բայց ես հուսով եմ, որ մ միջ որևէ որոշիչ դերակատարություն չեն ունենա, ասաց պարոն Աբราհամյանը։ Նրա խոսքով այստեղ քննդրի դրված է ոչ միայն քաղաքական, այլև բարոյական հարցության վրա եւ ինքը կարծում է, որ յուրաքանչյուր ողով կցանկան أشեղվել իրականությունից կունենա ոչ միայն քաղաքական, այլև բարոյական այլ ուր ուր այլ այլ պատասխանատվության այլ խնդիր։ Այնպես որ ես այս պարագայում իշխան Զաքարյանի եւ մնացած ընդիմադիր գործիչների մասով ալմեկնիմանություններ չեմ կարողանել, ասաց՝ պատիվունեմ խմբակցության падգամավորը։ Ողջույն ձեզ սիրելի հայանակիսներ։ Ես այսօր նորից մենակ անողական կենտրոն, որի ու, որի շինարության համար մենք մեծ ջանքեր ենք դրել, ինչպես գիտեք, եւ ուզում ենք կյանքի կոչել։ Ես ուզում եմ նորից մի այսպես փոքրիկ ամփոփիչ բան անենք ցույց տանք թե ինչ են կարել եւ ուր են հասել։ Որից հետո կոչանեմ ինժեներիս ակտիվանալ եւ ուզում եմ այսօր մի փոքր ուրիշ ֆորմատի ակտիվություն ցույցաբերենք։ Որ մնա աշխատրություն դարձրեք շինարությունը ուրի հասել այս պատվանները չկային նախորդ անգամ որ ես աիցել էի այս թեղ կենտրոն այս ներսի աշխատանքները այս ծավալի չէին բնականաբար տեսնում եք բոլոր գործերնel մեծ թափով առաջ են գնում ըստեյցյան։ Ահա այսքան գործ է արվել եւ հիմա կենտրոնի հետակա շինարարության համար ինչպես Գիտեք, հայտարարության մեջ հստակ նշվել է, որ մենք սարկում ենք կենտրոնի հացատունը։ Այս հացատունն է, ուշադիր հետևեք, մոտեցնում եմ։ Սա հացատունն է լինելու կենտրոնի այդ գումարով վերջի գումարը, որ ֆիքսված է, այդ գումարով տիսակվի հացատունը, հարդարման աշխատանքները, տեսնում եք, հողային աշխատանքները։ Այս աշխատանքները պետք է կատարվի, ամբողջ տարածքը պետք է բարելակրվի, կանաչապատվի, Եվ հիմնական շեյնքը, որի մեջ ես հիմա գտնվում եմ, պիտի հասցվի իր ավարտին, սկսի գործել կենտրոնը։ Կենտրոնը սկսի գործել, կենտրոնը գործելուց հետո մենք արդեն կշարունակենք աշխատանքները, կփորձենք լրացուցիչ գומարներ ներգրավելով երկրորդ հարկը կառուցել <coughs> եւ այլ <coughs> <coughs> հարմարություններ, որոնք անհրաժեշտ են կենտրոնի համար։ Աշխատանքները տեսնու եք, թափով գնում են, ըստեղ զորու գիշեր մարտիկ աշխատում են։ Ես հիմա ուզում եմ մի էսպես չելենջ անել ձեր բոլորի ցուցտվությամբ։ Ես սկսում եմ իմ ընկերներից։ Ես իմ ամենամոդիկ, ամենահարազատ ընկերներից, ովքեր իմ նման են մտածում եւ համարում են, որ նման նախագծերը կարելի ասել կյանքի նախագծեր են եւ այս նախագծերը պիտի կյանքի կոչենք։ Մեր парт կտանք մեր ցավաների հանդեպ, թեզոված, թե այսօր վիրավորում անցած ցավաների հանդեպ։ Սա ես համարում եմ իմ կյանքի ոչ որակուն ծրագիրներից մեկը, որը 파րտներ պիտի կյանքի կոչեմ։ Ես հիմա challenge-ım անում երկու անկերոջ, եւ խնդրում եմ իմ ամենամոտ երկու անկերներին, ես կարող եմ թեգել նաեւ, բայց ուզում եմ որ իմ ամենամոտ անկերներից առնվազն երկուսը վերցնենս challenge-ը ոամեն մեկ իր երկու անկերներին փոխանցի, շապ պատը 1 անգամ, շապ պատը 2 անգամ։ Մենք կարող ենք